Հարգելի գործընկերներ, այսօր կառավարության նիստին առաջին անգամ մասնակցում է Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատար Զարե Սինանյանը։ Ես առաջարկում եմ ողջունենք, սա նոր կարգավիճակ է մեր կառավարությունում և մեր երկրում, և նաև ես մի քանի անգամ առիթ ունեցել եմ հայտարարելու, որ մենք այս փոփոխությունների հետ կապված շատ կոնկրետ պլաններ ունենք, և իհարկե այդ ծրագրերի իրականացման համար շատ մեծ է գլխավոր հանձնակատարի դերակատարումը։ Պարոն Սինանյան, ողջունում ենք ձեզ կառավարության նիստում և հաջողություններ ենք մաղթում, եկեք ծափերով ողջունենք։ Շնորհակալություն։